Նկատել եք, որ մենք հայերս հիմնականում մուգ գույների մեջ ենք։ Մուգ կապույտ, սև, շագանակագույն։ Իրականում այս ամենն է բացատրություն ունի։ Մենք ավելի տագնապային ու դեպրեսիվ ազգ ենք։ Իսկ երբ որ Եվրոպա ես գնում, տեսնում ես, թե մարդիկ ինչ գունավոր են հագնվում։ Կամ երբ որ Ռուսաստանից ռուսները եկել էին, ինչ գունավոր գույներ էին բերել։ Կարմիր, դեղին, կանաչ։ Ու իրական գույները կարող են փոխել մեր տրամադրությունը։ Մի անգամ փորձեք ավելի բաց գույների մեջ հագնվել։ Դեղին, կապույտ, կանաչ, բաց, բաց գույների, վարդագույնը։ Ու տեսեք, թե ոնց է ձեր տրամադրության վրա դա ազդում։ Դե էլ չեմ խոսում այն մասին, որ դե հո մենք կլոուն չենք բաց գույներ հագնենք, ախպեր։ Այսինքն պիտակավորում ենք ամեն ինչ։ Իրականում փորձեք գույները փոխել ձեր հագուստները և կզգաք տրամադրության տատանումներ։ Նույնիսկ հոգևոր պրակտիկաների մեջ, եթե նկատել եք, մեր հոգևորականները սևի մեջ են, իսկ բուդդիստները ավելի նարնջագույն, կարմիրի մեջ, այսինքն էդ էլ ա գունավոր։ Ու դա ազդում ա մեզ վրա։